պես հետ աղջկա պացես դեմ։ Հա, վահի կապեր։ Դե դավայ գնա կեզ կցի վայելքների գիրկը։ Վահի կապեր, բայց մի կչ վախում եմ, է։ Ինչից ես վախում։ Այդ աղջկը կույսը։ Հա, հետո ինչ։ Դե հետո, որ ես էլ եմ կույսը։ Արա իրեն հնգար չասես, որ դու կույս ես, դու տղեն ես, ու հետ նշանակումը, որ ինք ես որ պիտի լինի Մոսկվայի տորպեդոր, իսկ դու Բարսելոնան։ Այսինքն։ Ինքը պիտի լինի թանկարժեք մեքենա, իսկ դու քանդված ասֆալտ։ Այսինքն։ Է, այսինքն ինքը պիտի լինի փոքր ու միջին զարգացող բիզնես, իսկ դու հարկային։ Է, դե բան չեմ ջոգում։ Արա դե ինչ կա չջոգելու, պիտի գնաս ու դրան մլես։ Դե ես գնացի։ Գնա, գնա, թե չէ արդեն մանրից ինձ ես մլնեմ։ Մի րոպե։ Ես կտա Սիրան։ Հա։ Դավայ ապեր։ Սերը դանում եմ ես միշտ այն դեն, ուր գա երազան։ Սերը հանում եմ ես խավարից, բարկենվում է գյան։ Սերը միշտ կրվում եմ ես, եմ ես դատարսնում։ Սերը միշտ պրվում եմ ես, այս դժվար կյանքում։ Եվ այսօր իրան կրգած, սեր ենք մենք վայլում, հայացքով իրար ենք մենք ասում։ Բարև կյանքս։ Բարև Մհեշ։ Սկսենք։ Սկսենք։ Счастье вдруг в тишине постучалась в двери. Неужели ты ко мне? Верю и не верю. Падал снег. Кез ми бан харцнем, эли? Ասա կյանքս. Քո անկողնում շատ աղջիկներ են եղել. Բա ոնց, շատ, շատ, իսկ ո անկողնում շատ տղաներ են եղել։ Դեռ չի եղել։ Ես սիրում եմ, ես սիրում եմ, ես սիրում եմ միայն քեզ, ես սուսում եմ։